Դատելով հիմա տեղին է ծողրեք քաղաքական սխմորումները, ինչ եք կարծում, կարող է դրանք իրենց անդրադարձում ունենան նաև Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ որոշակի փոփոխություն էլ բերելու հարցում և մասնավորապես Ղարաբաղի հարցում և հայ-թուրքական հարաբերությունների մեջ. Պետք է մի քիչ խնդրի երկյունը պարզենք, որովհետև մեծ անորոշություն կա հասարակության մեջ, թե ոնց կարող է զարգանալ, ասենք, ներքին քաղաքական վիճակը, ինչի համար, որտեղ պարզ չէ, ասենք, այդ բանակցությունները կլինեն, չեն լինի, բանակցությունները մի բան է, ասենք, ուղղակի այդ դիալոգը, ուրի ուրիշ բան է, այն ինչ-որ մինչև հիմա կար, դրա իրությունը նույնպես պարզ չէ, բայց ասենք հիմա եթե կոնկրետ խոսում են բանակցություններից, պետք է հստակեցնել վերջո, մի կողմից է դա առաջ քաշվում. Ասենք ընդդիմությունը ասում է, որ նա պատրաստ է բանակցել մի հարթաշրջ, հարթակ ընտրությունները։ Իշխանությունները ասում են, որ մենք նման բանակցելու ոչ առարկա ունենք, ոչ էլ ցանկություն ունենք։ Սակայն պատրաստ ենք թույլ տալ ընդդիմությանը ինչ-որ համագործակցություն, տեսեք, դա տարբեր բան է։ Այդ համագործակցության մասին նույնպես խոսում են, որ չգիտեմ, հակակոռուպցիոն ինչ-որ ծրագրերում, իրավական փաստաթղթերի գուշակում, չգիտեմ, օրենսդրական գործունեություն եւ այլն։ Իսկ շատ տարբեր մոտեցումներ են, շատ տարբեր գնահատականներ են ստեղծված իրավիճակին, եւ այն խնդրի, որը ընդհանրապես գոյություն ունի Հայաստանում։ Համապատասխան պարզ չէ, ասենք, ոնց պիտի ընդդիմությունը հասնի դրան, որ համոզի իշխանությունների, որ նրանք սկսեն բանակցություն։ Ինչի համար պիտի բանակցեն, անհնարի մի բան է։ Եվ դրա համար իհարկե այսօրվա այս միտինգը պիտի կարծես թե ինչ-որ պարզություն մտցնի այս խնդրում։ Գոնե մի հարցի պատասխան տա, եթե իշխանությունները չգնան բանակցությունների, ինչ անելու ընդդիմություն։ Ինչ անելու, սպասելու է, ընդ որ պայքար է սկսելու։ Ես բազմաթիվ անգամ գրել եմ դրա մասին, որ չնայած դիմադիր լիդերները շատ են խոսում դրա մասին, որ գոյություն ունի միջազգային փորձ, 27 տարի դեմոկրատական պրոցեսներ եւ այլով, բայց ես նույնպես շատ լավ եմ ուսումնասիրել այդ երկրների փորձը եւ այնտեղում նույնը չէ նկարված Հայաստանը, շատ տարբեր է։ Ես չեմ կարծում, որ շատ կորեկտ է համատել։ Ինչի համար, որովհետև բոլոր դիկտատորական ռեժիմների առաջ ընդդիմությունը դրել է շատ հստակ մի պայման, ուլտիմատում է դրել, և այդ ուլտիմատումի էությունը եղել է, որ իշխանությունները պիտի նախնական համաձայնություն տալ, որ բանակցելու են ընդդիմության կողմից առաջարկած բանաձևում։ Սա եղել է մեխը այդ պայքարներին։ Եվ այդ մեխը ինչու է արդյունք տվել թե Հայաստանում, թե Չիլիում, թե որ, թե Ղարաբաղում, Ամերիկան թվի շերտելում։ Որովհետև պայմանները, ոչ թե պայմանները, էությունը շարժման, նույնպես մի ունիվերսալ և շատ կարևոր բաղադրիչում էր, դա հրաժարումն էր որևէ համագործակցության իշխանության հետ, որևէ, դա սկզբնականն էր, այսինքն տեսեք, հրաժարում և ուլտիմատում, դրանից հետո արդեն քաղաքացական անհնազանդություն որպես ձև, որի միջոցով պարտադրել են իշխանությունների, որ նրանք համաձայնություն տալ բաց բանակցությունների, կամ ռեֆերենդումի, ոնց որ ասեք եղել չի լինում։ Հայաստանում պարտեստ է դա չի արվել։ Երեք հավաստիացում են տվել իշխանությունը մարտի 1-ի հետևանքները վերացնելու համար, բայց այնտեղում չի եղել այս կարևորագույն 4-րդ պայմանը, չի եղել։ Եվ հիմա իշխանությունը, երբ որ այդ երեքը արի վերջացրի, նրանք որևէ խոսելու բան չունեն։ Ինչու չունեն, ասեմ։ Առաջին, բավականին ուժեղացրին իրենց
վարկը եւ դիրքը միջազգային ասպարեզում ստացան ողջույններ, շնորհավորություններ, ուժեղացին իրենց դիրքերը այդ երեք բանը անելով։ Դա մեկ։ Երկրորդը՝ մեծ կասկածներ մտցեին հասարակության մեջ, ստեղծել նենց մի վիճակ, որ ընդհանրապես բավականին դժվար է այսօր որոշում ընդունել, ոնց ստիպել իշխանություններին, որ նրանք գնան բանակցությունների։ Իսկապես, կամ պիտի նորից արդեն այդ բուն պայմանը դրվի, քաղաքական պայմանը, եւ շարժումը ծավալելով, չգիտեմ անհանգստությունով եւ այլ, բերել, որ պարտադրել, որ իշխանությունները գնան դրան։ Դուք ասացիք արդեն հենց, որ միջազգային վարկայի երկրի բարձրացել, իշխանությունների ավելի բարձրացել է ու ավելի վստահ են գործում։ Այ հենց ստեղից ելնելով, այն որ ընդդիմությունը ավելի ապահովում է երկրի ստաբիլ վիճակը, դա չի տալիս արդյոք իշխանություններին ավելի ակտիվ և ավելի անկաշկանդ լինել արտաքին քաղաքականության մեջ, հանգիստ լինելով, որ ներքին կյանքում որևէ խմորումներ դրանից չեն առաջանա, ավելի վստահ գործել արտաքին հատկապես Ղարաբաղում։ Շատ բարձված ինչ-որ թեզ եք ասում, բայց եթե մի քիչ խորանանք այդ թեզի մեջ, մենք կտեսնենք, որ դա շատ արհեստական մի բան է, շատ արհեստական։ Առաջինը ով է ասել, որ իշխանությունները կաշկանդված էին և ինչ-որ մեծ բարդություններ ունեին, որ այս կամ այն արտաքին հարցը լույս են, ինչ հարցեր կա տենց, որոնք որտես չի կապված են երկրի վիճակի հետ, որ այսօր պիտի, չգիտեմ, ընդդիմությունը սատարի, որ չգիտեմ ինչ հարց լույս են, հետ մենք, դա ընդամենը խոսակցություններ են, նման հարցեր ոչ եղել են, ոչ կան և ոչ էլ որևէ կապում են ներքին հետ։ Երկրորդը, խոսքը հիմնականում Ղարաբաղի ու Թուրքիայի հետ հարաբերությունների մասին, ժողովրդի սպասելիքների, շահերի հաշվին գնալ նման ուղղով, ես կարծում եմ, ազնիվ չէ։ Բայց եթե ժողովրդին ասել, դուք երկիրը թողեք շարունակեք գնալ, դուք ալիգարխների լծի տակ ապրեք, ժամանակ չունենք մենք, մենք օգնում ենք մեր իշխանություններին, որ դա իրենք դա շատ կարևոր բան է ասում։ Երբեք չխոսել այդ կարևորի մասին։ Այդ ինչ կարևոր բաներ են, որ ժողովուրդը պիտի տարին 20,000 գնան, լծի տակ ապրեն, ոչ մի շարժում չլինի, օպոզիցիան հստակ դիրքորոշում ընդունի պաշտպանի իշխանությունների, տեսնում եք, ասենք այս այդ խնդիրներն են, որոնց պատասխանը չկա, որևէ տեղ չկա, ոչ որ դրա մասին չի խոսում, հանուն ինչի է դա արվում և եթե այդպես է դա, դրա համար ես կարծում եմ, սա առնումազն անազնիվ է։ Եթե գոյություն ունեն լրջագույն խնդիրներ, հանուն ինչի կարելի է ստուգի պես ապրել, ինչ որ ժամանակ, պետք է այդ խնդիրների մասին ասել, հստակ ասել, որ մենք հրաժարվում ենք պայքարից, մենք սատարում ենք գործող անօրինական իշխանություններին, որովհետև մեր երկիրը շատ մեծ վտանգի տակ է, դրա մասին ոչ ոք չի խոսում, և ոչ մի վտանգ էլ չկա, որ լիներ կասեին, դրա համար տեսնում եք, որ մի քիչ բան է, շինծո է այս մոտեցումը, ստեղից էլ արդեն ես ձեզ ասեմ, ծնվել է այն թերհավատություն հասարակության մեջ, որտեղ բոլորն են այս հարցը տալիս, ես էլ եմ հասարակության անդամ, ես էլ եմ այս հարցը տալիս ու պատասխան չեմ ստանում, ես հակառակը ստանում եմ ուրիշ անորոշ մեկնաբանություններ, արգումենտներ, անհամոզիչ, որը արդեն ստիպում է մտածել, որ իրականությունը լրիվ ուրիշ է, ինձ են հարցեր տալիս որպես ասեք էքսպերտ, որ բա ինչ կարող է լինի, որ ընդդիմությունը իրեն այսպես է պահում, գոյություն ունի այդպիսի հրատապ խնդիրներ, որոնք որ պահանջում են իշխանություններից նման բաներով, ես ասում ես չգիտեմ նման խնդիրներով, անդադ էլ եղել են, էլի կլինեն խնդիրներ, և ես այդ կապը չեմ տեսնում ընդհանրապես, ինչի համար։ Բայց հակառակը, ինչի համար են արվում, հա, դրա համար էլ ծնվում են այն վերսիաները, որոնք որ բողոքարկվում են կոնգրեսի անդամների կողմից, որ կա գործարք, որ ուրիշ բաների մասին են լրիվ խոսում, լրիվ ուրիշ բաների մասին, բայց դրա մասին չեն ասում հասարակությանը, ասում ենք, այդ որտեղ է ծնվում, որտեղ իսկապես չկա պատասխաններ,
Ինչու պիտի մենք չպայքարենք։ Ինչու պիտի մենք իշխանությունային չպարտադրենք։ Ուղղակի պայքարը ասելով պետք է հասկանալ մենք։ Դրված խնդրի երկրում հստակ ձևավորված է պահանջ, չէ՞, որը ոչ ոք դեռ չի հանել։ 3 տարի է հստակ հասարակական պահանջ կա, որ ասեք քրեա օլիգարխի համակարգը հեռացնի։ Ըստ կոնգրեսի առաջնորդների պետք է 31-ի հանրակից հետո այս երկրորդ փուլը, որ սկսում է, այդ բոլոր պահանջները չեն թողնվել առհավետ ու մոռացվել։ Այլ ընդհանրը պետք է նոր բանակցի նախ արտահերտ ընդունությունների։ Տրամաբանությունը հուշում է դա, ես էլ եմ կարծում, որ տրամաբանությունը հուշում է, որ պիտի ինչ-որ նոր քայլեր անեն, որոնք որ պիտի բերեն դրա, որ իշխանությունները համաձայնվեն բանակցությունների, այն որ այսօր չկա, այսօր ամսի 31-ին դա չկա։ Հիմա չի գիտեմ վաղը նույն վիճակներով թե ուրիշ վիճակներով, բայց սա էլ գալիս է հակասում ձեր ասածի հետ, որ լավ չէ, որ այսպես վիճակ է ստեղծվում, որ իշխանությունները գնան արտաքին հարցերը լուծեն, ասենք ուրիշ կապ։ Այսինքն հակադրած է, հակադրված է։ Իսկ կարծում եք, որ այս երկխոսությունը իշխանության ու ընդդիմության միջև պայմանավորված է որոշակի արտաքին ֆակտորներով, արտաքին ուժերի ճնշման տակ է արվում, ու ինչքանով դա այդ ֆակտորը կարող է ազդել, որ հենց արտաքին քաղաքականության հարցերը առաջի պլան մղվեն, երկրորդ էս երկխոսություն, եթե ի վերջո կայան։ Ինչի մանամ, խոսվում է բոլոր ուժերներ և ընդդիմությունը և իշխանությունը անընդհատ բանակցում են արտաքին ատյանների հետ, ոչ ոք դա չի թաքցնում, և այն ողջունները, որ գոյություն ունեն միջազգային ասպարեզից, ցույց են տալիս, որ իհարկե նրանց ձեռնտու է, բայց նրանց ձեռնտու է իրենց տեսանկյունից, և ես չեմ տեսնում խնդիրը որն է, ասենք հայ-թուրքական հարաբերությունները որևէ կապ ունեն ներքին այս խնդրի հետ, չէ՞, եթե կապ ունեն, որն է այդ կապը, ինչն է բարդացնում Հայաստանի վիճակում հայ-թուրքական հարաբերությունը, շատ ավելի ծանր վիճակում է դա սկսվել, չէ՞, և քայլեր են արվել հայ-թուրքականում, և երբ որ արդեն որևէ բան չի ստացվել, դա չի կապվել Հայաստանի ներքին վիճակի հետ, Ղարաբաղյան խնդիրը, Ղարաբաղյան խնդրում ինչ պրոբլեմ ունի իշխանությունը, երբևէ Հայաստանի ինդիպությունը վերջի 3 տարվա, Ղարաբաղյան խնդրում իշխանությունների առաջ որևէ բարդ պայման չի ստեղծվել, և դրա մասին հայտարարվել է, որ երբևէ չի ստեղծվել, և չի ստեղծվում, բայց դրա համար եմ ասում, այդ հարցերը պետք է պարզեցնել, այդ ինչ մի որոշում է, որը պիտի ժողովրդին դուր չգա, բայց հակը ժողովրդին համոզի, որ դա լավ է, եթե լավ է, պետք է ասել լավ որոշում են թողանում, եթե վատ որոշում են գնում են ընդհանուրում, ես չէի ուզենա հավատանում բանը, դա իհարկե իսկապես արդեն շատ վատ բան է, գնաս իշխանությունների պաշտպանես վատ որոշման համար, ինչի անում, լավ որոշումը ինչ բան կա, կարելի է հանգիստ խոսել, սա մար շատ անհամոզիչ է այս ամեն ինչը, ես չեմ կարծում, որ եթե անգամ ընդդիմությունը նման մտքեր ունի, ինքը շատ միամիտ է, շատ միամիտ է ընդդիմությունը, եթե կարծում է, թե իշխանությունները նման պրոբլեմների առաջ են կարող կանգնած, և ընդդիմության աջակցություն ունեն ուզում, նման պրոբլեմները չկա, իշխանությունները տենց աջակցության կարիք չկա, մենք այսօր հենց բանում էլ ենք խոսում կանգրեսում, ու որևէ մեկը չի գնում, որ որևէ բան կա, ինչ խնդիրներ ունեն, իրենք ասում են, ասել են, որ գոյություն ունի Սոչիում առաջարկած վերջին ինչ-որ տարբերակը, Ղարաբաղի համայնք համաձայն է քննարկել հարցով շուրջ, որևէ պրոբլեմ չկա,
voș tăcțunum în voș ajactțunem chintru măsara cu tunit apazit săiț, vor ne chintiri. Și ca, ramare măsum, ca mi amite, martit, ca muva că îi încălcii de nici un anu, guta bartuțunem hens apazitun, șarjmăm nici, guta problemnere, ci gîte capvațen. Nu patakneri, hasarakutyan et ashkhatelu het, mobilizatsnelu het, chigidem vorteh gutse. Yev es ameni ch'e gutse yev khogarkvum e ais khntirnerov, vorotev yerpor men khosumenk, men chenk tesnum vor goyutyun unen khntirner, anun vori karli e gnal, asek, voch orinakan ishkhanutyan het hasatarel. Այսքան դուք մոտ ապագայում չեք տեսնում որևէ նոր փոփոխություններ ու զարգացումներ արտաքին քաղաքականության մեջ կապված այս երկխոսության հետ։ Արտաքինը նորը գիտեք ոնց է, ինքը շարունակում է իր հունով զարգանալ, ոչ որ տարին կապ չունի ներքինի հետ, բայց սարձակ որևէ կապ չունի ներքինի հետ։ Հիմա Իրանի նախագահն է գալիս ըստ երևույթի մտահոգված է թե Ղարաբաղի հարցում փոփոխություններ կրնեն, ուզում է դիր քորոշում ճշտի։ Ա հիմա նորից այն ինչ որ հաստատող դրած համաձայնում են, չեն համաձայնվի, ինչ կապ ունի դա։ Արտաքինը շարունակում է իր բանով, այսինքն մենք չունենք ինչ որ երրորդ, չորրորդ նոր էլեմենտներ արտաքինի մեջ, որ ասենք բա գիտեք, այ բաթի վիճակ 2008-ին կարելի է դրա մասին խոսել, երբ որ 2008-ին հոկտեմբերի 17-ին հայտարարվեց միտինգում, որ մենք պիտի կանգ առնենք պրոցեսը, երկրում դեստաբիլիզացիա չանենք, պարզ էր, որ եղել է այդ ռուսական ագրեսիան բանում, Վրաստանում փոխվել է իրավիճակ, որ պատերազմի վտանգ, շատ կոնկրետ նոր էլեմենտներ կային, որը ինչ-որտեղ համոզիչ էր, եւ փաստորեն դադարեցին երկարատև այդ միտինգները եւ այլն, հա, հասարակությունը հասկացավ որ վիճակը, հիմա չգիտեմ, եթե մի բան կա, որ գաղտնիք է, մարդիկ հիմա գիտեն, բայց կասեն մենք բաղը կտեսնենք, բայց կոնկրետ իրականության մեջ ես որևէ բան չեմ տեսնում, որ ինքը շարունակվում է այդ պրոցեսը, թողուբողներս աշխարհում մեկ էլ, հիմա Սիրիայում տեսեք ինչ է կատարվում, ամեն ինչ չէ, հա, հիմա բա կարող է Իրանում լինի, ես մենք լինի, ասենք աշխարհը զարգանում է, եթե այդ նոր էլեմենտները ստիպում են իսկապես Հայաստանում գալ ընդհանուրի, խնդիրները թողնել, դեռ չգիտեմ, ես նման բաներ դեռ չեմ տեսնում, այն համար մի քիչ չեմ հասկանում ինչ է կատարվում էլի։ Դուք կարող եք տեսնել ապոզիցիայի վիճակը, հասարակության վիճակը, ու տեսնել, որ շատ հանգիստ կարող եք նորից պարլամենտական ընտրություններ անել, մեծամասնությունը վերցնել, կեղծել, ապոզիցիան 30% տալ, ապոզիցիան ուրախ լինի, խոր ուրախությամբ, ասես ինչ լավ է, ու դուք այդ ժամանակ կարող եք գնալ արտահայտ ընտրություն անել, հենց հիմա, հունիսին։ Ու շատ հանգիստ ցույց տալ բոլորի երեսը փրկել, եւ ապոզիցիայի եւ իշխանության, եւ ստանալ նույնը։ Դա ասենք բան չի էլ, այնպես մի աղավոր բան չի իշխանությունների համար դրած, որ իրանք այդ քայլին չգնան, ինչու՞ չպետք է գնան, ամեն ինչ կախված է դրվածքից։ Հենց առաջի օրը կարող ական, ասեմ ուզում եք արտահայտ, հա խնդրեմ, եկե արտահայտ անենք, ու անում եք։ Դա մեծ պրոբլեմ չի, ես դրա մեջ չեմ տեսնում, ինչ որ տենց… Ça s'appelle les bancs.